Քննարկում ենք հարց համար 11-ը. Հայաստանի Հանրապետությունում սոցիալական բնակարանային ֆոնդի կացարաններում բնակվող միայնակ կենսաթոշակառուներին սպառած բնական գազի, էլեկտրական էներգիայի և ջրամատակարարման վարձավճարների փոխհատուցման կարգը, ինչպես նաև յուրաքանչյուր տարվա համար փոխհատուցման ենթակա ծախսերի ծավալը սահմանելու մասին կառավարության որոշման նախագիծ, զեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Զարուհի Բաթոյան, խնդրեմ Տիկին Բաթոյան։ Շնորհակալ եմ, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, Սույն որոշման նախագծի ընդունումը բխում է Հայաստանի Հանրապետությունում սոցիալական բնակարանային ֆոնդի կացարաններում բնակվող միայնակ կենսաթոշակառուներին նպատակային սոցիալական աջակցություն ցուցաբերելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքից և նպատակ ունի մեղմել սոցիալական բնակարանային ֆոնդի կացարաններում բնակվող միայնակ կենսաթոշակառուների սոցիալական վիճակը։ Հայաստանի Հանրապետության սոցիալական բնակարանային ֆոնդի կացարաններում ներկադրությամբ բնակվում է ավելի քան 250 անձ, որից 74-ը միայնակ են։ Նախագծի ընդունման արդյունքում փոխհատուցում կտրամադրվի սոցիալական բնակարանային ֆոնդի կացարաններում բնակվող միայնակ կենսաթոշակառուներին, նրանց սպառած գազի, էլեկտրաէներգիայի, ջրամատակարարման վարձավճարների դիմաց։ Յուրաքանչյուր տարվա համար փոխհատուցման չափը կսահմանի Հայաստանի Հանրապետության կառավարությունը պայմանավորված շահառուների թվի և ծառայությունների սակագների փոփոխության հետ։ 2020 թվականին յուրաքանչյուր շահառուի տրամադրվող գումարի չափը կազմում է տարեկան 144,000 դրամ, որը անկանխիկ եղանակով կփոխհատուցվի բանկ այդ նպատակով բացված հաշվի համարին։ Ավելացնեմ, որ փոխհատուցման իրավունք ունեցող շահառուների ցուցակը հաստատում է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը, հիմք ընդունելով սոցիալական տների համապատասխան իրավասության պոշտված պատասխանատու անձանց կողմից ուղարկված տրամադրված շահառուների տվյալները։ Սույն կարգի 8-րդ կետում նշված գումարը կանխիկացնելը կամ այլ նպատակով օգտագործել նարգելվում է։ Ուզում եմ նաև նշել, որ տարվա ընթացքում շահառուի փոխհատուցման տարեկան գումարը սպառելու դեպքում բանկն այդ մասին տեղեկացնում է նախարարություն, որն իր հերթին անմիջապես տեղեկացնում է այդ սոցիալական տան պատասխանատու անձին։ Եթե տարվա համար նախատեսված գումարը պակաս է լինում շահառուի սպառած կոմունալ ծառայությունների վարձավճարների չափից, ապա մնացած գումարը փոխանցվում է պետական բյուջե, բացառությամբ 2020 թվականի համար նախատեսված գումարի, և շահառուին տարվա համար հատկացված գումարի մնացորդը փոխանցվում է հաջորդ տարվա ծախսերի համար որպես դեպոզիտ։ Խնդրում եմ հաստատել, նկատի ունենալով, որ որոշ խմբագրումների անհրաժեշտություն կա, որը համաձայնեցված է գործընկերների հետ, այսքանը, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տիկին Բաթոյան, այստեղ կարծում եմ հանրային առումով շատ կարևոր է արձանագրել հատուկ եւս մեկ անգամ, որ խոսքը սոցիալական բնակարանային ֆոնդի կացարաններում բնակվող անձանց մասին է, եւ որպեսզի տեղեկատվությունը ճիշտ լինի, այսինքն մենք ամբողջական ենք փոխհատուցում իրենց կոմունալ վարձերը։ Պարոն վարչապետ, հաշվարկները արվել են նախորդ 2 տարիների սպառման ցուցանիշները նկատի ունենալով, և այդ ցուցանիշներով միջինում բոլոր ջրի, գազի և էլեկտրաէներգիայի վարձավճարը միջին հաշվով կազմում էր ամսական 12,000 դրամ, և այդ հաշվարկներով են արվել, ուստի սա կարծում ենք, որ բավական է ամբողջական փոխհատուցումը տրամադրելու համար, ինչպես նշեցի, յուրաքանչյուր տարի կառավարությունը անհրաժեշտության դեպքում նաև կվերանայի փոխհատուցման չափը։ Շատ լավ, հարցեր այլ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։